Օգոստոսի 17, վերլուծական, ամեն մի արձունի մեկ պատասխան։ Այստեղ եւ ընդհանրապես միշտ ասում եմ, ոչինչ հավատացեք, ոչ որևէ մեկի, եւ ոչ էլ ինքներդ ձեզ հավատացեք։ Հավատացեք նրան, ինչը փաստ է, եւ հավատացեք այն փաստաթղթին, որը դա է ապացուցում իրականությունը։ Եթե մենք վերցնում ենք ցանկացածիդ, ապա դուք մարդ եք, բայց ով եք դուք, միայն փաստաթուղթն է ապացուցում, որ դուք Արամյան Սիմոնն եք, օրինակի համար, եւ ծնված այսինչ թվականին այսինչ տեղում։ Բայց եթե նույնիսկ 10 մարդ դուք հավաքեք, որ դուք Արամյան Սիմոնն եք, դա ապացույց չէ, ապացույցը դա փաստաթուղթն է, որը ներկայացվում է։ Դրա համար անցնենք փաստերի եւ հետո կանցնենք փաստաթղթերին։ Թավշյա հեղափոխություն։ Նկարանող սարքերը, որոնք վերևից նկարել էին Հանրապետության հրապարակը, մեր հաշվարկներով Հանրապետության հրապարակում ամենից շատը եղել է 63,266 մարդ։ Հաշվարկը կատարվել է համակարգիչների օգնությամբ։ Նիկոլ Փաշինյանի ելքին, ելք դաշինքին, Սերժ Նարիմանովը այնպես էր կարել, իբր ձայն է տվել 122,065 մարդ։ Ընդունենք, որ ժողովուրդը իրոք 122,065 մարդ ընտրել է երկին, այդպես ընդունենք, քանի որ համատարած կեղծիքներ էր այդտեղ կատարում։ Բայց դուրս է գալիս, որ Հանրապետության հրապարակում հավաքված էր ելքին ձայն տվածների կեսը, այսինքն եթե մենք անում ենք Մարոքյանի կուսակցությունը և Վազգեն Սարգսյանի եղբոր կուսակցությունը, դուրս է գալիս, որ Փաշինյանի համար այդտեղ հանրապետական Հանրապետության հրապարակում հավաքվել էին հենց այդքան մարդ, բայց չհավատալով այս ամենին, կատարենք ավելի կոնկրետ հաշվարկներ։ Հանրապետության հրապարակի երկարությունը հավասար է 180 մետր, այստեղից մինչև շատրվանները լայնությունը հավասար է 105 մետր։ Ստանում ենք 18,900 քառակուսի մետր։ Համարենք, որ 6 փողոցները բոլորը լեցուն է եղել մարդկանցով և 50 մետր երկարության վրա լեցուն։ Փողոցների լայնքը հաշվենք 20 մետր, քանակը հաշվենք 6 և մինչև 50 մետր, որ լեպ լեցուն մարդիկ է եղել, կլինի 6,000 քառակուսի մետր։ Ամբողջը կլինի 24,900 քառակուսի մետր։ Եթե մենք ամեն քառակուսի մետրի վրա տեղադրենք 4 մարդ, որը դա հնարավոր չէ և այդ պայմաններում շնչայեղս կլինեին և այլն, մարդիկ մի քիչ ազատ են կանգնել մեկը մեկի հետ, բայց համարենք 4 մարդ է կանգնել ըստ նրա, որ Իոկուտ Նիկոլի, ապա այնտեղ եղել է 99,600 մարդ ընդհանրապես այս ամբողջ տարածությունում։ Կարող եք ինքներդ գնալ, Հանրապետության հրապարակ չափ ու ձևանել, հաշվել, նույնիսկ Թամանյանի գծագրերից վերցնել այս ամենը և հաշվել։ Ես նույնիսկ չեմ հանել այս կլորությունները, այսինքը Իոկուտ Նիկոլ Փաշինյանի, Իոկուտ Նիկոլի նաև խոչընդոտներ, մեքենաներ, շտապօգնություն և այլն, իրենց հարթակը, այդ ամենը ըստ այս հաշվարկի Իոկուտ Նիկոլ Փաշինյանի։ Այստեղ, եթե մենք տեսնում ենք, 40-ից 50,000 մարդ էլ չկա հավաքված այս նկարում։ Ամենից շատ օրը համարենք դա և ընդունենք սա ճշմարտություն։ Եթե սա ճշմարտություն է, որ 100,000 մարդ, ապա 100,000 մարդը ավելի քիչ է, քան ելքին տված ձայնը։ Ինչպես է Նիկոլ Փաշինյանը ասում, որ ժողովուրդն է ինձ ընտրել։ Հայ ժողովուրդը 100,000 չէ, Հայաստանի ժողովուրդը 2.5 միլիոն մարդ է, և կարծեմ 2.2-ը ընտրելու իրավունք են ունեցել, և 2.2-ը դա չի ընտրել, այսինքն Նիկոլ Փաշինյանի համար այստեղ 7 մաքսիմում 8% է հայ ժողովրդից հավաքված եղել, որից մի մասը դպրոցականներ էին, որից մի մասը պարում էին, որից մի մասը խորովածներ էին անում, և եթե այդ ամենը հաշվես, ապա ինքներդ հաշվեք և ապացուցեք Նիկոլ Փաշինյանին, թե որքան մարդ է եղել Հանրապետության հրապարակում։
Սերժ Նարիմանովը եւ Նիկոլ Փաշինյանը հանդիպեցին։ Այստեղ խնդրում եմ ավելի ուշադիր։ Երեք բան ես չեմ կարող անել, ասեց Սերժ Նարիմանովը հետագայում։ Այստեղ նրանք վիճեցին, Սերժ Նարիմանովը ասաց Նիկոլին, «Քո 7%-ով ինձ հաթաթա ես փորձում տալ, մոտավորապես այսպիսի բառեր»։ Ասենք առաջ, որևէ մեկդ տեսել եք Սերժ Սարգսյանի հրաժարականի փաստաթուղթը, թե ինչ հրաժարական պատճառներով է Սերժ Սարգսյանը հրաժարվել Հայաստանի Հանրապետության վարչապետությունից։ Ունեք այդ փաստը։ Որևէ մի լրատվամիջոցով անձամբ ինքը, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանը 97 թվականին, Սերժ Նարիմանովը ինքը ելույթ է ունեցել, ասել է ինչ-ինչ պատճառներով է հրաժարական տալիս։ Չգիտեք։ Ես էլ ասում եմ, Սերժ Նարիմանովը հրաժարվել է հիվանդության և անձնական այլ պատճառների հարգելի պատճառով։ Գնացեք ստուգեք Արմեն Սարգսյանի մոտ։ Երկրորդը, Նիկոլ Փաշինյանն ասում է, ինձ ընտրեց ժողովուրդը։ Ժողովուրդը չէր կարող Նիկոլ Փաշինյանին ընտրել, թեկուս այստեղ ամբողջ հայ ժողովուրդն էլ հավաքված լիներ, կորար, կոչար Նիկոլ, չէր կարող այդ ամենը կատարել։ Նիկոլ Փաշինյանին ապրիլի 23-ին տանում են Կողանում և երեկոյան հետ բերում։ Թե ինչ էին տարել, դա կարելի է նույնպես նկարանող սարքերի օգնությամբ ստուգել, թե ուր էր իրականում գնացել և ոչ մի սևան էլ նրան չեն տարել։ Այստեղ հարցը, Նիկոլ Փաշինյանը գալիս է և մոտ 40 րոպե ոչինչ չի ասում, ամբողջ ժողովուրդը սպասում է նրա ելույթին։ Ժողովրդի մեջից միայն Նիկոլ, որ Նիկոլ խոսի, նորից չի խոսում, իր այդ 9-10 հոգին սկսում են նրանք բարբաջել, որից հետո դրանցից մեկը գոռում է Նիկոլ վարչապետ, շարքերի միջից մի 30 հոգի Նիկոլ վարչապետ, Նիկոլ անմիջապես վերցնում է միկրոֆոնը և գոռում, «Ժողովուրդ, քանի որ դուք եք որոշել, դուք եք ցանկանում, ես կլինեմ ձեր վարչապետը, ես կկատարեմ նա ինչ որ քո կամքն է»։ Եվ այլն, դա թողնենք մի կողմ։ Կարող եք այդ ցիրկը նույնպես շատ հետաքրքիր նայել այդ օրը և հասկանալ իրականում այդտեղ ինչ է, բայց դա չի հարցը։ Հարցը նա է, որ այստեղ ժողովուրդը չէր, այստեղ ժողովրդի մի փոքրիկ մասնիկն էր հավաքված և ժողովուրդը իր քվեն չի տվել, իսկ իրականությունը նա է, որ ժողովուրդը ընտրել էր ազգային ժողովի պատգամավորներ և ազգային ժողովն է Նիկոլ Փաշինյանին լեգիտիմացրել, այն ազգային ժողովը, որտեղ 55 ձայն ուներ 50%-ից ավել հանրապետական կուսակցությունը, պլյուս 7 ձայն դաշնակները, ինչպես եղավ, որ Նիկոլ Փաշինյանի հեղափոխությունը չգրավեց շենքեր, չգրավեց ազգային ժողովը և ազգային ժողովը ինքնակամ համաձայնվեց երկրորդ անգամ Նիկոլ Փաշինյանին ընտրել Հայաստանի վարչապետ։ Եվ դիտեք, Նիկոլ Փաշինյանը ցանկացած հարցի պատասխան ինչպես է տալիս վարչապետ դառնալու ժամանակ։ Այստեղ այս հարցը նաև, այս կնոջ ասածը նորից կրկնություն չլինի։ Պահանջեք Նիկոլ Փաշինյանին, ձեր նշանակած վարչապետին, սիրելի ժողովուրդ, ներկայացնել 1988-ից 2018 թվականին Արցախի հարցով և 7 շրջանների բոլոր միջազգային փաստաթղթերը, բոլոր կարևոր փաստաթղթերը, Մինսկի խմբի, այլ խմբերի և վերջին փաստաթուղթը, թե ինչ կարգավիճակ ունի և ում ստորագրությամբ Արցախը և 7 շրջանները։ Այս կինը ճիշտ է ասել, ըստ փաստաթղթերի 7 շրջանները հանդիսանում են Ադրբեջանի անբաժանելի մաս,
դրանք գրավյալ տարածքներ են, որոնք ապահովում են Արցախի անվտանգությունը։ Պահանջեք Նիկոլ Փաշինյանից, բա օգոստոսի 27-ին գնումեք միայն պաչիկ ու տեկուտուն գաք։ Երկրորդը, Արցախի հարցը ամենակարևորը այստեղ, Արցախը ոչ մի կարգավիճակ չունի։ Արցախի կարգավիճակը կորոշվի, երբ որ 7 շրջանները կհանձնվի Ադրբեջանին, եւ որից հետո ադրբեջանցիք մոտ 1,700,000 մարդ կգա Արցախ, նույնիսկ Հայաստանից այ ժողովրդի կեսն էլ չի գնա այնտեղ, որից հետո կկատարի հանրաքվե եւ ավտոմատ Արցախն էլ կլինի Ադրբեջանի անբաժանելի մաս։ Ահա այն ամենը փաստաթղթերը, որի տակ ստորագրել են 3 նախագաները եւ բոլոր չինովնիկները։ Պահանջեք Նիկոլ Փաշինյանից, ինչի է վերցրել ինքը վարչապետությունը եւ ինչի պատասխանատվություն է այժմ կրելու ինքը եւ ինչպես է լուծելու այդ հարցերը։ Չգիտեմ, Նիկոլի այդ հարցազրույցի ժամանակ միայն լֆիկը կամ մամվելն է ձեզ հետաքրքիր, թե իրոք Արցախի հարցը, Հայաստանի շորտված գումարների հարցը, 3 զավթած նախագաների լեգիտիմության հարցը, որոշեք այն ամենը։ Իսկ այստեղ Սերժ Սարգսյանի դիմումի համաձայն իրեն ազատել են աշխատանքից հիվանդության և ընտանեկան անձնական այլ պատճառների միջոցով։ Դուրս է գալիս Սերժ Սարգսյանի և նրա նախորդների կառավարությունները լեգիտիմ են, և Նիկոլ Փաշինյանը, քանի որ միակ մարդն էր, որ Սերժ Սարգսյանից հետո առաջարկվեց վարչապետ, երկրորդ քվեարկությամբ ազգային ժողովը որոշեց, որ Նիկոլ Փաշինյանը լինի Հայաստանի վարչապետ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը և բոլոր կեղծ սահմանադրությունները և Հայաստանի և ազգային ժողովի բոլոր օրենքները համարեց դա օրինական, լեգիտիմ, և ինքն էլ ընտրվեց Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Հարցրեք մարդկանց, դիտարկեք այդ ամենը, փաստաթղթեր կարդացեք, ինչ եք զարմանում այն ամենի վրա, որը ճշմարտություն է։ Ասենք հաջորդ ճշմարտությանը։ Ժամանակավոր կառավարությունը, որքան էլ հիմար լիներ, իր գլխից ձեռք չէր քաշի բարձրացնելու այս երկուսի հարցը։ Եվ այս պայմանավորվածության շնորհիվ Լավրովը կոշտ պատասխանեց Նիկոլ Փաշինյանին, քանի որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը կարծես կոլխոզի նախագահ էր, եթե Խաչատուրովին հանում ես, պետք է առաջարկես տեղը նոր մարդ և բեր դատի, Խաչատուրովը նորից Մոսկվա է։ Այդ չի արձ։ Պուտինին ձերք է տալիս, որ Հայաստանը հրաժարվի իրենից և 102-րդ բազան հանի այդ տեղից։ Մենք ասում ենք Հայաստանը միակ հենակետն է Ռուսաստանին հարավում, բայց Ռուսաստանը տնտեսական ճգնաժամի մեջ լինելով և ցուկ ցվանգի մեջ լինելով, Ադրբեջանին վաճառելով 8 միլիարդի զենք իրեն տնտեսությունը փրկելու համար, այսօր պետք է ժերտվա տա Արցախը, որը փաստաթղթերով բոլորը ստորագրված է, և Լավրովը, և Պուտինը, և Ալիևը, նրանք այս ժողովրդին հասկացնում են, որ այդ է իրականությունը, իսկ Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև Նիկոլ Փաշինյանը խաբում են, որ իրականությունը դա չէ։ Եվ ինչ է կատարվելու այստեղ, Նիկոլը փոխանակ հեռուստատեսությամբ, ինչպես Պուտինն է կատարում նաև ժողովրդի մեջից կարողանան Skype-ով կամ այլն հարցեր տան, Նիկոլը գալիս է Հանրապետության հրապարակ։ Ինչի է գալիս Հանրապետության հրապարակ, հաշվետվությունը ինչպես է այստեղ տալու և ովքեր ինչպես են հարց տալու։ Այստեղ հավաքվելու են դպրոցական և սելֆի անող
ուսանողներ, պարապ-սարապ մարդիկ, մոտ 50-60 հազար մարդ, եւ դրանով Նիկոլը համարելու է, որ իր 100 օրվա հաշվետվությունը կատարեց, բայց այստեղ դա չի հարցը։ Նիկոլը կարիք ունի ժողովրդի։ Ինչի կարիք ունի։ Նիկոլը այստեղ ժողովրդին հրավիրում է այստեղ, որպեսզի ժողովրդի մեջից մի սադիստ, Նիկոլի համար արդեն նախորդ պատրաստված գորը, ռուսական 102-րդ բազան դուրս վռնդենք Հայաստանից։ Նիկոլը ձեռքը այսպես կանի, նույնիսկ չէլ արտահայտվի, ժողովրդը գորը, դուրս, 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 հետագայում Նիկոլը կասի, խնդրեմ, տեսեք, դուք ինքներդ եք որոշը, ես ինչ անեմ, բայց սա ամբողջ հայ ժողովրդը չէ, սա միան փոքրիկ 60-50 հազար մարդ են այստեղ լինելու, եթե այդքանն էլ գան։ Երկրորդը, ինչ է այստեղ Նիկոլը ցանկանում, պատասխանատվությունը երեք նախագաների և իր վրայից վերցնելով Արցախի հարցով և Հայաստանի պաշտպանության հարցով, մեղքը գցում է այս 50 հազար մարդկանց վրա։ Սա մի կեղտոտ ճարպիկ խաղ է, որը Նիկոլ Փաշինյանը կատարում։ Եթե դուք հնարավորություն ունեք Ամերիկայի Սենատի, Եվրոմիության հաշվետվությունները դիտելու, դիտարկելու, ապա կհամոզվեք նույնիսկ Ռուսաստանի քաղաքագետների և խելացի մարդկանց արտահայտությունը, որ Սերժ Սարգսյանը գտավ իր հաջորդի և կառավարությունը հանձնեց նրան։ Այստեղ ոչ մի հեղափոխություն էլ չկա, այստեղ գնում է ավելի կեղտոտ խաղ, որը խաղում է Լևոն Տեր-Պետրոսյանի 3-րդ սերնդի աճացրած տականքը, մեղքը գցելով ժողովրդի վրա, հայ ժողովրդին Արցախը այդյոց շրջանները տանում կործանմանը, հավանական է նաև Զանգեզուրը։ Քանի որ Նիկոլ Փաշինյանը չունենալով նոր պարտնյոր կամ չգնելով այդ թալանչիներին բերդերը չնետելով և մի 2-3 միլիարդի զենք չգնելով, Նիկոլ Փաշինյանը ժողովրդին թողնում է հետևները բաց, որպեսի ադրբեջանցի կարողանան հեշտ հանգիստ կատարել իրենց նոր ցեղասպանությունը։ Ահա այս ամբողջ ճշմարտությունը, ինչպես նաև կատարվել է 15 թվականին, իբր հայոց հայերին տանում էին թուրքերը բանակ, այդտեղ նույնպես դաշնակները կեղտոտ խաղ են խաղացել հայ ժողովրդի գլխին, որ ոչինչ չի լինի, քանի որ դա պայմանավորված է արդեն և նրանք մեզ տալու են հատուկ կարգավիճակ Հայաստանի հողերի և հայ ժողովրդին։ Նույն ձևով այսօր խաբելու է Նիկոլ Փաշինյանը։ Դիտարկեք և 15 թվականը, և դաշնակների արածը, և այս 3 կառավարությունների և նրանց վերջի բերած խամբաջիկի կատարածը, կհամոզվեք, որ սա ավելի թունավոր և ավելի կեղտոտ խաղ է խաղում, քան իր նախահայրերը։ Այսքանը ձեր իրավունքն է այս ժողովուրդ, կամ մենք կլինենք գնչու, կամ եթե հավատում եք այս կեղծիքին, կգնա կործանման այնպես, ինչպես 1915 թվականին։ Ձեր իրավունքն է, կարող եք հավատալ, կարող եք չհավատալ, կարող եք ստուգել փաստաթղթերը Արմեն Սարգսյանի մոտ, բոլոր նախագաների ստորագրությունները, այն փաստաթղթերի Արցախի և 7 շրջանների հարցով, ինչպես նաև կարող եք Նիկոլին տալ հարցեր և ստանալ պատասխանը։ Իսկ էմոցիաների տակ խոսել, որ Նիկոլը լավն է և այլն, հայ ժողովուրդ, վերջացրեք այդ գովասանքը և անմիտ միայն խորովածային ուղեղներ ունենալը, նստել միայն ստամոքսի հարցը լուծելով տաշիկ տուշիկ անել, մի քիչ մտածեք, մտածեք և կհամոզվեք այս ամենի մեջ, դա ձեր իրավունքն է, ես մի մասնիկ եմ և մենք 111 մեր մարդիկս, մի մասնիկ ենք հայ ազգի, մենք չենք կարող որոշել, մենք միայն ասում ենք փաստերը, մի գուցե սա կեղծիք է, իսկ ինքները դրեք ստուգեք, այսքանը։